Özbek şunu yapabiliriz, versiyonu ile başlayalım. Evet, ama եթե ինձ հարցնեք, պարոն Քոչարյան, ձեր նախկին փորձ երբ որ ես տեսել եմ շատ ավելի ահավոր, հա, իրողություններ մեր սերունդը գաղթել ենք տեսել, փախուստել ենք տեսել, մի օրվա հացել, զրո օրվա հացել, բայց ինչ որ նայեսօր էլ մեր զրույցի ժամանակ, եթե նկատեցիք, այդ 90-ականների թեմային Տոնոյանը անդրադարձավ, բայց հաղթահարվել են, դուրս են եկել, գլխավորը որ այդ վախերը մենք ինքներս հաղթարենք, կիսենք այդ ծանրությունը բոլորս իրար հետ։ Իհարկե Արցախի ազգաբանակությունը այսօր առաջերտին իր ուսերի վրա է։ Եկեք չվախենանք, մի օրվա հացն էլ եթե կիսում ենք, կամ զրո օրվա հաց եթե կիսում ենք իրար մեջ, մենք դիմակայում ենք այն հնարավոր խնդիրների լուծմանը, որի դեմ մեր հակառակորդը անդադ մեզ պրոբլեմ է ստեղծում։ Երբ որ ինքը տեսնի, որ չի կարողանում մեզ ծնկի իջացնի, նույնիսկ այս շրջափակումներով, դու հաղթելու ես վերջը։ Մենք այդպեսի հաղթանակ տեսել ենք, ընդ որում ընդամենը 25 տարի առաջ։ Բայց հիմա էլ եկեք չվախենանք, իհարկե այստեղ չես համատի Արցախում բնակվողի, հա, հոգեվիճակը եւ այստեղ Հայաստանում, բայց եկեք կիսենք իրանց, ոչ թե շահարկենք դարձնենք քաղաքական այսպես շահարկման ինչ որ թեմա, շրջափակվածը, ուրեմն պետք է շրջափակումը հաղթարելու ձևերը գտնենք։ Միասնաբար, բայց Արցախը դա այն տարածքն է, որը Հայաստանի անվտանգային միջավայրի ամրությունը հանդիսանում։ Իսկ ամրությունը ինչու, որտեղ հայ մարդ են դեղա։ Իսկ Աղրամով ճանապարհի կողմի կարգավիճակի մասին ենք մենք հիմի թմբկահարում։ Բայց խնդիրը ոնց որ կարգավիճակում ենք, եթե դրա մասին խոսենք, այսօր այդ տարածքում մեր բնակվող հայրենակիցները ամենաանկախ ժողովուրդն են։ Ունեն նախագահ, պարլամենտ, շրջափակված են, պատկերացրեք։ Իրանք ունեն իրանց օրենքները, իրանց հայտարարած երկրում։ Հիմա խնդիրը որպեսի աշխարհը ընկալի դա։ Այդպեսի օրինակ կար աշխարհում, Կոսովանոց ասավ, փրկություն հանում, մենք այդ ճանապարհով չգնացի, չէ, մեր քաղաքական հեռանկարը այսպես անդադ ճոճեցինք։ Հիմա եկեք կանգնենք մի կետի և որոշենք, որ ապրում ենք մեր տարածքում, Հայաստանի Հանրապետությունում, Արցախում, և կերտենք այն հնարավորությունները, որը մեզ կբացի հեռանկար։ Իսկ Աղդամով ճանապարհի գործարկումը ձեզ համար ընդունելի է, որը փոխարինի Լաչինի միջանցքին։ Լսում եմ բոլոր զարգացումներին, նաև բոլոր դերակատարներին։ Հիմա բոլորը քննադատում են Սամվել Բաբայանի տեսակետից, ինչու՞ չանելու, որ Սամվել Բաբայանը այնուամենայնիվ ինքը իրեն կերտած ռազմական ստրատեգ է և ռազմական գործողությունների հաջողակ իրականացրած գեներալ։ Մենք իրանք էլ իրար պետք է լսեն։ Եթե այլ տարբերակ չկա, դու երկխոսելով կունենաս այն ժամանակը, որպեսզի դու կարողանաս գոնե Հայաստանում այդ ամրությունները կարգավորես, նաև ունենաս հնարավորություն այնտեղ մեր ազգաբանության համար մի քիչ ավելի ընկալելի ապահով իրավիճակ։ Հիմա առևտրի մասին էր խոսվում Սամվել Բաբայանի կողմից։ Ինչ առևտուր։ Սամվել Բաբայանը մի հատ ավելի վտանգավոր բան ասեց, որը ոչ մի չի երկել, տանկերի քանակի և այդ տանկերի առևտրի առարկա դարձնելու մասին։ Ինչ հասկանաս։ Այնքան մարդ ես կանչում կոզմոտ, վերջում պես շատ սիրով բաժանում եք իրարից, առանց հարցերի պատասխանը գտնելու։ Հրավիրեք, ես կմտածեմ, պատկերս ու նյուզերի նշեմ, հաճուկով հարցազրույցներ։ Պարոն, Սամվել Բաբայանի այդ երկխոսությունը ներկա իշխանությունը, ինչու՞ չի ստացվում Արցախի իշխանությունը։ Այդ հին պատմություն ունի։ Որովհետև տեսեք, հին պատմություն ունի Սամվել Բաբայանը, եղել է կոմանդուշի։ Այն մարդիկ չեն մոռացել, կոմանդուշի, նշանակում է կատարել հրամաններ։ Մի վախենում են այդ հրամանները, բայց Սամվել Բաբայանը այսօր հանդես է գալի որպես ոչ թե զորահրամանատար, հանդես է գալի քաղաքական երկրորդ ուժի ներկայացուցիչ։ Ասում եմ, եկեք խոսենք, ինչի ասում եք, եկեք հանձնվենք։ Բոլոր պատերազմների ելքերից հետո նստում խոսում են, չէ՞, մեկը հաղթում է, մեկը պարտվում է։ Երբ որ մենք էինք հաղթել, ի՞նչ վիճակ էր, մոռացել եք։ Մենք այդ հաղթանակը ճիշտ օգտագործեցինք։ Բա տեսնում եք, շան գլուխը նաև այդտեղ է։ Եկեք առաջնորդվենք մեր միասնական անվտանգային միջավայրը ավելի միասնական դարձնելու համար և այս նաև առիթները օգտագործենք մեր ժողովրդին չվախացնելու, հերիքա մեր ժողովրդին վախացնել։ Առաջնել ինքը մեռանք վախացնելով, անդադ ցեղասպանությունով պետք չէ վախացնել, նաև մենք այսօր պետություն ենք, մեր պետականության ամրությունների մասին եկեք խոսենք, մարդն է այդ արժեքը, մարդը պետք է վախերը հաղթարելով իր երկիրը ամուր պահի։
Բան քոչան հայաստան իշխանությունների լծակներ կամ երկխոսության տաբերակցություն արցախի իշխանությունների որ հասկանան ինչու Սամվել Պապայան եւ իշխան արցախի իշխանությունները իրենք գտնեն իրենք գտնեն Լումյանակ ստացի Ղարաբաղը վերջի պահին անպայման կգտնի այն լուծումները որը իրենց հերոս կպահի հնարավոր սուր ցնցումներից եթե չգտնեն դա լավ չի լինի Եվ մեր համար տարածաշրջանն համար եւ աշխարհի համար աշխարհը առանց այդ էլ ինքան անհանգիստ է մենք եկեք մեզ ինքներս մեզ պաշտպանենք պահենք մենք եթե մեր մեջ խնդիր չկառուցենք մենք անպայման տեղ ենք հասնելու շնորհակալություն